Հարգելի գործընկերներ, եթե ես իմ ելույթը սկսեմ այն նույն մտքից, որը ինձանից առաջ հնչեցրել են բազմաթիվ գործընկերներ, կարծում եմ եւս մեկ անգամ չեմ կրկնվի։ Հանրային վստահություն ընտրական գործընթացների նկատմամբ չկա։ Հանրային վստահությունը ընտրական գործընթացների նկատմամբ զրոյական է։ Հետևաբար նոր ընտրական օրենսգիրքը առաջին հերթին պետք է լուծի ընտրական համակարգի նկատմամբ հանրային վստահության բարձրացման հարցը։ Ընտրական օրենսգիրքը պետք է սահմանի այնպիսի մեխանիզմներ, որպիսի հերթական ընտրություններից հետո հանրության մոտ չլինի միևնույն հուսալքությունը, միևնույն հուսախաբվածությունը, որ եւս մեկ անգամ կեղծվեցին ընտրությունները։ Արդյոք այս նախագիծը բավարարում է այն մեխանիզմներով, այն գործընթացներով, որոնք նախատեսվում են ընտրությունների ընթացքում, որպեսզի ասենք, որ բավարար է հանրային վստահությունը վերականգնելու համար։ Իմ կարծիքով ոչ։ Անդրադառնամ հերթով այն հարցերին, որոնք մտահոգում են ոչ միայն ինձ, ոչ միայն իմ գործընկերներին, այլև այստեղ նստած եւ վստահ եմ ընտրական օրենսգրքին կողմ քվեարկելու պատրաստակամություն ունեցող բազմաթիվ падգամավորների։ Առաջինը խոսքս վերաբերում է համամասնական ընտրակարգին։ Անցում կատարում ենք մենք այս նախագծով համամասնական ընտրակարգի։ Իմ գնահատմամբ ոչ։ Իրավական տեսակետից միգուցե կասեք, որ սա բաց ցուցակով համամասնական ընտրակարգ է, բայց իմ գնահատմամբ սա թաքնված մեծամասնական համակարգ է։ Այլ պետություններում այս համակարգը միգուցե գործում է իդեալապես։ Մեր երկիրը, մեր երկրում գոյություն ունեցող ավանդույթները բավարար չեն, որպեսզի մենք ասենք, որ սա իրապես համամասնական ընտրակարգ է։ Գիտեք, երբ սահմանադրական փոփոխությունների հայեցակարգն էր քննարկվում, այնուհետև տեղի ունեցան սահմանադրական հանրաքվե փոփոխություններ, ինձ մոտ առանձնապես լուրջ զարմանք էր առաջացնում, թե ինչպես են մարդիկ, որոնք մի քանի ամիս առաջ հետևողականորեն պնդում էին, որ մեծամասնական համակարգը, խառը համակարգը ավելի շուտ եւ մեծամասնական եւ համամասնական Հայաստանի համար առավել ընդունելի տարբերակն են, դարձան համամասնականի ջատագովները։ Ընտրական օրենսգրքի նախագիծը ներկայացնելուց հետո ինձ համար ակնհայտ դարձավ, որ միևնույն է, պաշտպանելով համամասնական համակարգը, մտքի խորքում արդեն նախագծված էր այն մեխանիզմները, ինչպես պետք է քողարկել մեծամասնական համակարգը։ Գիտեք, ասել, թե մեծամասնական համակարգը լավ համակարգ չէ, կարծում եմ սխալ է, բայց այն, որ մեծամասնական համակարգը Հայաստանի Հանրապետության համար չէ, կարծում եմ բոլորն են հասկացել։ Եվ այստեղ այս կուզեք անվանեք համամասնական ընտրակարգ, կուզեք անվանեք բաց ցուցակով համամասնական, կուզեք անվանեք ռեյտինգային ընտրակարգ, միևնույն է այս համակարգը թույլ է տալու բոլոր, կրկնել այն բոլոր կեղծիքները, բոլոր այն խախտումները, որոնք գոյություն ունեն մեծամասնական ընտրակարգի համար։ Ինչն էր առավելապես հաճախ անհանգստացնում մարդկանց, որ մեծամասնական ընտրակարգով մասնակցություն ունեցող մարդիկ ունեն հնարավորություն կատարելու տարբեր կեղծիքներ, այդ թվում ընտրակաշարքներ, այդ թվում օգտագործելու իրենց թաղային հեղինակություն լինելու հնարավորությունները։ Այս համակարգը հնարավորություն է տալիս, որպիսի թաղային հեղինակությունները հետագայում դառնան պարլամենտի անդամներ։ Հաջորդ խիստ անհանգստացնող հանգամանքը դա տարածքային կուսակցությունների ստեղծումն է։ Մենք քաղաքական պրոցեսները տեղափոխելու ենք կլանային, թաղային հարաբերությունների։ Այսուհետ ընտրություններ են լինելու ոչ թե քաղաքական կուսակցությունների մեջ, այլ մայլաների, թաղերի, կլանների, որովհետև միախառնվելու են քաղաքական եւ կլանային հարաբերությունները։ Այսպես ենք փորձելու հանրային վստահությունը բարձրացնել ընտրական համակարգերի նկատմամբ։ Կարծում եմ ոչ։ Հաջորդ կարևոր հանգամանքը, որ անկեղծ ասած ինձ մտահոգում է, սա այն փաստաթուղթն է, որ պետք է լիներ իրապես կոնսենսուսի եւ փոխհամաձայնեցված քննարկումների արդյունք։ Այստեղ հնչեցվում է մտքեր, որ փոխզիջումները փոխադարձ են լինում եւ այլն։ Նախագիծը ներկայացնողը դուք եք։ Ես ինչ վզիջեմ, իմ տեսակետից փոխզիջումների գնամ։ Զիջումներին, փոփոխություններին պետք է գնա նախագիծ ներկայացնողը, որպեսզի ընդունելի լինի բոլորի համար։ Ես կարող եմ իմ
դեմ քվեարկելը, իմ քվեարկելու իրավունքը իրացնել, դեմ քվեարկել եւ դրանով արտահայտել իմ վերաբերմունքը։ Դուք եք, որ պետք է առաջարկների հիման վրա ձևավորեք այնպիսի մի համակարգ, որը ընդունելի կլինի բոլորի համար։ Հաջորդ հանգամանքը, որը երեկվանից մատնանշվում է, որ այդ ինչ կուսակցություն է, որ չի ունենալու բավարար թեկնածուներ բաց համասնական ցուցակով ներկայացնելու համար, պետք չի այդքան պրիմիտիվացնել։ Հարցը նրանում չի, որ որևէ կուսակցություն չի ունենա բավարար անդամներ։ Հարցը նրանումն է, իսկ արդյոք այդ անդամները ունենալու են այն լծակները, որոնք որ ունենալու են գոնե այսպես պետական լծակներ ունեցող կուսակցությունը։ Եվ գիտեք, վերջում մի շատ կարևոր հանգամանք երեք իմ գործընկերներից մեկն ասեց, որ այստեղ նայում եմ ձեր աչքերին եւ վստահեցնում եմ, շարունակությունը կարևոր չէ։ Ես կարծում եմ, որ շատ ավելի կարևոր կլինի նայել ժողովրդի աչքերին եւ նույն բացարձակ ճշմարտության տոնով օրինակ վստահեցնել, որ դեկտեմբերի ընտրությունները հանրակրվեն տեղի են ունեցել առանց կեղծիքների։ Գիտեք, պետք է չփակվել այս տարածքում, հա, այս դահլիճում փակվելով եւ իրար աչքերին նայելով խնդիրները չեն լուծվում։ Պետք է համարձակություն ունենալ նայել ժողովրդի աչքերին։ Եվ վերջում ես կարծում եմ, որ սա այն կարևորագույն փաստաթուղթն է, որը ի վերջո պետք է այսքան տարիների ընթացքում ձևավորված այս հանրային վստահության, բացակայության մեջ բեկումնային փոփոխություն մտցնի։ Իսկ այդպիսի փոփոխություն հնարավոր կլինի միայն լուրջ քննարկումների եւ կոնսենսուսի արդյունքում ծնված փաստաթղթի միջոցով։